Նոր տարբերանշան ու անուն, նոր ծառայություններ ու սպասարկման բարձր որակ, նոր մոտեցումներ ու թվայնացում։ Մեծ փոփոխություններով ու մեկ քայլով անելիքը դարձավ IDBank։ Ժամանակին համահունչ IDBank-ը իր արչև դրել է մեկ նպատակ, որպես լավագույն նորարար դրամատուն իր հաճախորդների համար դառնալ առաջին ընտրության բանկը։ Մենք ուզում ենք դառնալ տեխնոլոգիական ինովացիոն բանկ, բանկ, որտեղ համատեղվելու են հաճախորդի հանդեպ ուշադրությունն ու անհատական պահանջների բավարարումը նոր տեխնոլոգիաների հետ։ Սա բարդ հանձնարարություն է, բայց ես կարծում եմ, որ այն մեր ուժերի սահմաններում է։ Բանկի նոր տարբերանշանը 3 եռանկյունին է, որը մարդու մատնահետքն է խորհրդանշում։ Գունային լուծումներն էլ սպիտակը, մոխրագույնը և վառնարնջագույնն են, խորհրդանշում են թափանցիկությունը, նորարարությունն ու առաջընթացը։ Անհատականության հետ է կապված նաև բանկի անվանումը՝ ID։ ID բանկի ակտիվությունն ու կայուն զարգացման հեռանկարը թույլ են տալիս հուսալ ու ակնկալել, որ նրա հաջողությունները շարունակական կլինեն և կնպաստեն տնտեսությունում ֆինանսական միջնորդության խորացմանը։ Վստահ եմ, որ բանկի հաջող ռեբրենդինգը նոր խթան կհաղորդի բանկի հետագա զարգացման ու բարգավաճմանը։ Մենք ապագայի բանկ չենք, մենք ներկայի բանկ ենք, ասում է բանկի բիզնեսի զարգացման տնօրենը։ ID-ն 28 տարվա փորձով, բայց երիտասարդ ու եռանդուն բանկ է։ Պարզապես հաճախորդների ակնկալիքներն են փոխվել բանկերի նկատմամբ, և մենք պետք է համահունչ լինենք այդ ակնկալիքներին։ Մինչև տարվա վերջ, ամիսը մեկ, մենք կփորձենք ներկայացնել նոր պրոդուկտներ, իհարկե դա կլինեն և ստանդարտ mobile banking, նորացված internet banking և նաև mobile banking-ին կից նորություններ։ Անելիք բանկը իր նոր ID բանկ անունով կսկսի աշխատել հունիսի 4-ից։ Մուշեղ Իսախանյան, Ռոմիկ Խաչատրյան, օրակարգ։